մեր հարցակումը որպես խուլիգանություն դիտարկելու, այսինքն նմանվորակավորում։ Եվ խուլիգանություն եւ նաեւ խտրական վերաբերմունքի վերաբերյալ։ Այս երկու հոդվածներով պետք է իհարկե դեպքի կապակցությամբ հարցեր քրեական գործ եւ մեղադրալներ ներգրավեին այս առումով նույնպես, եւ նաեւ միջնորդություն ենք ներկայացրել, որպեսզի հայլի ակումբին ճանաչեն դուժով, որովհետեւ կոնկրետ լրատվամիջոցը ունի, այո, լրագրողներ, բայց լրատվամիջոցի նկատմամբ հետեղի ունեցա հարցակումը, բացի այդ, նրանք նաև ասում են, որ մտնելու էին, եթե դուռը բաց լիներ, կարող ենք մտնել եւ նույնը ներսում անել։ Հիմա մենք ապահովագրված չենք, որ այդ շրջիկ խմբերը կարող են մի օր մտնել այստեղ եւ նույն հարցակումը գործել հենց արդեն հալի ակումբի ներսում։ Եվ այս մասով նույնպես միջնորդություն ենք ներկայացրել, որպեսզի հատուկ պահպանության միջոցներ ձեռնարկեր վարույթն իրականացնող մարմինը, այստեղ էլ ստացել ենք մերժում։ Այսինքն մենք հասկանում ենք, որ վարույթն իրականացնող մարմինը որպես պետության ներկայացուցիչ, իդեմս պետության, չի ցանկանում պաշտպանել խոսքի ազատությունը եւ լրատվամիջոցների ազատությունը, տվյալ պարագայում մասնավորապես հալի ակումբի ազատությունը նա չի ցանկանում պաշտպանել, եւ այստեղ պաշտպանական միջոցներ ձեռնարկելը մնում է փաստացի հենց լրատվամիջոցի ուսերի վրա, այսինքն ինքը պետք է ավելի ուշադիր լինի, որպեսզի երաբրա իր գրասենյակի վրա չհարցակվեն, նման մեկ այլ խուլիգանական խումբ մեկ այլ ձևաչափով չմոտենա։ Սա վտանգավոր երևույթ է, եւ այս վտանգավոր երևույթները, իհարկե, եթե չեն պատժվելու, ապա կունենան ավելի լայնածավալ բնույթ լրատվամիջոցների նկատմամբ եւս, այսինքն մարդիկ կաշկանդված կլինեն արտահայտելու իրենց կարծիքը։ Ես կխնդրեմ երեքից պատասխանել, այնուամենայնիվ բազմիցս հայտարարում է, որ մամուլը հիմա ավելի ազատ է, քան երբևէ։ Կիսում եք այս տեսակետը, որովհետև բազմաթիվ հասարակական քաղաքական գործիչներ նշում են այս փաստը, եւ նաեւ իշխանական ներկայացուցիչներն են նշում, որ մամուլը այո, հիմա ավելի ազատ է, քան երբևէ։ Ես չեմ կարծում, որ այդպես է, որովհետև ազատության համար պետք են գործիքներ, դրանցից մեկը, ամենակարևորը, դա պետության կողմից պաշտպանություն իրականացնելն է, պաշտպանելն է խոսքի ազատությունը։ Հիմա այս դեպքում մենք տեսնում ենք, որ խոսքի ազատությունը պաշտպանված չէ։ Երկրորդը, ես հարցաշար էի հղել պարոն Ծառուկյանին հայլու առաջ հաղորդման հետ կապված, մենք տեսանք, որ առանց սիրված, պահանջված, բարձր վարկանիշ ունեցող հաղորդումը, ըստ էության, այդ լրատվամիջոցը հնարավորություն չունեցավ պահելու։ Ինչու չունեցավ, որովհետև կային ճնշումներ իշխանական, հասկանալի է, այսինքն սա է խնդիրը։ Ճիշտ է, այս թվային աշխարհում, երբ կա սոցիալական ցանցեր, կա ուղիղ եթեր մտնելու հնարավորություններ ցանկացածի հեռախոսի միջոցով, դժվար է պահել ճշմարիտ խոսքը փականքների տակ, դա ճեղքում է վերջ ի վերջո, մարդիկ լսելու են ճշմարտությունը, բայց այնուամենայնիվ մենք այս փաստերով կարող ենք արձանագրել, որ խոսքի ազատությունը Հայաստանի Հանրապետությունում ոտնահարված է, և եթե համեմատություն են անում նախորդների ժամանակահատվածի հետ, ապա այդ համեմատությունը միայն պայմանավորված է թվային այս տեխնոլոգիաների զարգացման հիմքով, այլ ոչ թե այլ կերպ։ Չկա խոսքի ազատության այն ցանկալի շեմը, որը անհրաժեշտ է ժողովրդաբար հասարակության համար։ Անկախության այս վերջին 30 տարիների ընթացքում իշխանությունները միշտ էլ ինչ-որ մի գործիքակազմ կիրառում են լրատվամիջոցներին լրացնելու, ինչ-որ ճանապարհ գտնում են։ Այդ գործիքակազմը ժամանակի ընթացքում որոշակի փոփոխությունների է ենթարկվում, եւ ամեն մեկը ունի իր գործիքակազմը։ Հիմա այսօրվա իշխանությունը, օրինակ, մենք տեսանք, որ որոշակի այսպես անդիմադիր չասեմ, մի փոքր այլ կարծիքներ կայացնող հերոստանկերությունների նկատմամբ շատ խոշոր դուգանքներ կիրառում են
հարց։ Հիմա դա ճնշում է, թե ճնշում չէ։ Այնտեղ հարցեր կան, որ մեկնաբանության հարցեր։ Մյուս կողմից մենք սոցցանցերում թիրախավորված ունեն fake-երի մի ահռելի բանակ։ Չգիտեմ, սկզբում ասում էին 20,000-ի մասին է խոսքը, հիմա 16,000-ի մասին է խոսքը։ Թիրախավորում են այս կամ այն, հա, անձը, լրատվամիջոցը, երբ որ քննադատական կամ խոսքեր են չեսնում կամ այլ կարծիք են չեսնում, միանգամից թիրախավորում է եւ սկսում է հարցակում։ Այնպես չի, որ բոլորը կարող են, հա, դրան դիմադրել, շատերը մտածում են, ընկրկում են եւ հետ են կանգնում դրանից։ Հիմա սա ճնշում է, թե ճնշում չի, ակնհայտ է, չէ՞, որ եթե իշխանության կողմից հրահանգ կա, մենք տեսնում ենք այդպիսի հարցակումներ։ Սա էլ էլի ձևերից մեկն է, իրեն կարող է թվալ, թե առերու դե խոսի, բայց ես հարցակումները եւս կարասել, այսքան սա էլ ճնշումներից մեկն է, եւ ել չեմ ասում, որ ընդհանրապես դատապարտել չկա, երբ որ շատ հարցերում, օրինակ, ոչ միայն վարչապետը, վարչապետի ընտանիքը տեսել եք, չէ՞, ինչքան ակտիվ է, ել չեմ ասում, ընտանիքի մյուս անդամները, այս կամ հարցային հարցի հետ կապված, ինչպես են արձագանքում, չգիտեմ, ինչպիսի դասեր են տալիս, այս պարագայում տեսնում ենք էլի լռություն, այսինքն էլի բազմաթիվ բաներ կան, որ կարող ենք ասել, այն ինչի մասին բարձրագույն անդամ հանգարկում են, այո, այսպես են լրատվամիջոցները ազատ են, նրանք սուտ կեղծ հայտարարություններ են։ Ես ուղղակի կուզեի ասել, այստեղ նշված, որ մինչև այս իշխանությունները եղել են մամուլի նկատմամբ ճնշումներ, հիմա նույնպես կան ճնշումներ, ուղղակի փոխվել են ձևերը, ժամանակակից ձևով էին ճնշում, հիմա ուրիշ գործիքներ։ Բայց երկու բանի վրա կուզեմ ուշադրությունը ձեր հրավիրել, առաջինը, այն որ իշխանությունները այդքան հաճախ ասում են, թե հիմա մամուլը բացարձակ ազատ է կամ ավելի ազատ է, քան երբևէ։ Գիտեք, դրա համար մենք իշխանությունների չպետք է շնորհակալություն հայտնենք, դա իրենց աշխատանքն է, դա իրենց ամանադրական պարտականությունն է։ Եթե լրատվամիջոցները ազատ չեն, եթե լրատվամիջոցների հետ կապված խնդիրներ, նշանակում է նրանք իրենց աշխատանքը չեն կատարում, հասկանում եք, չէ՞, իրենք դրա համար ռոճիկ են ստանում, ուրեմն դուրս է գալիս, որ իրենք իրենց ստացած աշխատավարձը եւ ավելավճարները եւ այդ ամեն ինչը իզուր են ստանում։ Եվ հետո այսպեսի քննադատական բան կա, հա, եթե իրենց կարծիքի հետ չի համապատասխանում, նախկին իշխանություններին, չգիտեմ, ռեժիմների սպասարկող։ Հիմա ես հարց ունեմ, միջև 2008 թվականը դրանից առաջ, երբ որ պաշտպանում էին, հա, իրենք ընդդիմություն էին իրենց պաշտպանել են։ 2008-ից հետո, ասենք որ մեզ փակում էին, այն ժամանակ ճնշում էին, այնքան լավ իրեն գիտեն դրա մասին։ 2008-ից հետո, հա, երբ որ մենք պաշտպանում էինք, միջև, չգիտեմ, նույն ընդդիմությանը Նիկոլ Փաշինյանը կներ, Լևոն Տեր-Պետրոսյանը կներ, ՀԱԿ-ը կներ, ՀՀՇ-ն կներ, միմա մենք ում էինք սպասակ, ո՞ր ռեժիմին, իրենց ռեժիմին, եթե իրենց ռեժիմին, այ իրենց ռեժիմ ինչ էր անում, վճարում էր, այմա որ բոլոր մի հատ լավ ձև են գտել, էլի, ով ինչ խոսում է, ասում են նախկիների, չնայած ես կարծում եմ դա արդեն չի աշխատում, այդ բան չի, բայց այդ հարցը ես վաղուց էի ուզում տալ, ասենք ձեզ որ պաշտպանում էինք, ինչպես էր դա։ Մի ուրիշ բան եմ ուզում ավելացնեմ, տեսեք, այո, մենք կարող ենք նկատել, որ հիմա միջազգային տարբեր զեկույցներում Հայաստանում մամուլի ազատության հետ կապված ավելի դրական կարծիքներ կան, քան նախկինում էր։ Սա առաջին հերթին կապված է ոչ թե իրավիճակի բարելավման հետ, այլ նրա հետ, որ այն կառույցները, այն, այսպես ասենք, գործակալները, ովքեր որ միջազգային կառույցային ներկայացնում են զեկույցներ մամուլի հետ կապված, նրանք այսօր հեղափոխության մաս են։ Այսօր իրենք իրենց համարում են իշխանության բաժնետերից մեկը, և այդ պատճառով նրանք փորձում են հնարավորինս մեծ զեկույցներ տալ։ Եվ ցավալի է, որ նույնիսկ այս զեկույցները չեն կարող դառնալ օբյեկտիվ գնահատական Հայաստանում իրավիճակի գնահատման համար։ Ես մի փոքր ավելացնեմ, շատ ամենակարևոր պատասխան տրամադրող մարմինը, այսպես ասած, խոսքի ազատության վերաբերյալ հանրային հեռուստաընկերությունն է։ Եթե մենք դիտարկում կատարենք հանրային հեռուստաընկերության քաղաքական լրատվական հաղորդումները, դիտարկենք, ապա կտեսնենք, թե դրանք որքան միակողմանի են եւ չեն լուսաբանել կարևոր կարծիքներ, որոնք հնչել են հասարակության լայն շրջանակներում, եւ այդ կարծիքները փաստացի չեն հնչել հանրային հեռուստաընկերության։ Հետևաբար խոսել խոսքի ազատության մասին, մամուլի ազատության մասին, իհարկե կարելի է խոսել, բայց դա իրականությանը չի համապատասխանում իշխանությունների։ Պետք է Հոստանջանի ասածը, ուրեմն մեր գազմակերպությունը, մեդիա պաշտպանը պարբերաբար, ուրեմն, դիտարկում է անցկացնում, այսինքն ոչ թե պարբերաբար, մշտապես դիտարկում է հանրային հեռուստատեսության լրատվական և քաղաքական հաղորդումները, և դուք կարող եք տեսնել մեր զեկույցները, որտեղ որ այդ փաստը անընդհատ մենք շեշտում ենք, որ միակողմանի լուսաբանում։ Շնորհակալություն։